Փետրվարի 24-ին Ուկրաինայի դեմ պատերազմ սկսելով Ռուսաստանը հայտարարեց ապա ռազմականացման եւ ապազգայնացման նպատակների մասին։ Ռուսաստանը պատերազմից առաջ ՆԱՏՕ-ից պահանջում էր մինչև 1997-ի դիրքեր վերադարձնել ռազմական ենթակառուցվածքները, նաև հետագայում չընդլայնվել։ Այս 130 օրերի ընթացքում ՆԱՏՕ-ն ընդլայնվեց, Շվեդիան և Ֆինլանդիան անդամակցության հրավեր ստացան։ ԱՄՆ-ն հայտարարեց, որ 40,000-ից մինչև 300,000-ի կհասցնի արագարձագանքման զորքերի թվականակը Եվրոպայում։ Ամերիկյան նոր տեղակայումներ կլինեն Լեհաստանում, Ռումինիայում, Բալթյան պետություններում։ Արդյոք արդարացված է Ռուսաստանի պատերազմ սկսելու որոշումը և ինչ փուլում է գլոբալ պայքարը։ Պատասխանելով հարցին, քաղաքագետ Տիգրան Գրիգորյանն ասում է. Իրականում պարզ է, որ Ռուսաստանն այն նպատակներին, որ դնում է ի սկզբանե, արդեն չի կարողանալու հասնել։ Դա արդեն ռուսական կողմն է ընդունում։ Ակնհայտ է, որ իրենք փոխեցին ռազմական գործողությունների նպատակները, կենտրոնանալով Դոնբասի իրենց բարերով ասած ազատագրման վրա։ Ինչ վերաբերում է ՆԱՏՕ-ին, կարծում եմ, Մոսկվայում չէին պատկերացնում այսպիսի կոնսոլիդացված դիրքորոշում Արևմուտքում, հաշվի առնելով Արևմուտքի հետ հարաբերությունների իրենց նախկին փորձը։ Հավանաբար մտածում էին, որ ամեն ինչ կլինի ճիշտ այնպես, ինչպես որ եղավ Ղրիմի դեպքում։ Այսինքն Ռուսաստանի իշխանությունը կարծում էր, որ փոխաբերական իմաստով ասած կմարսի Ուկրաինայի դեմ պատերազմը և Արևմուտքը կբավարարվի զուտ համեմատաբար պակաս վնասակար պատժամիջոցներ կիրառելով, ինչպես 2013-2014-ին։ Այո, կարծում էին, որ Արևմուտքում պարակտված դիրքորոշում է լինելու, եվրոպացիներն ու ամերիկացիները չեն կարողանալու պայմանավորվել, և մեծ հաշվով այս պատերազմի նպատակներից մեկը ՆԱՏՕ-ի ներսում պարակտում մցնելն էր։ Սակայն փորձը ցույց տվեց, որ հակառակ գործընթացը տեղի ունեցավ։ ՆԱՏՕ-ն և ընդհանրապես հավաքական Արևմուտքը ոչ միայն շատ կոնսոլիդացված արձագանք տվեցին, այլ նաև ՆԱՏՕ-ի գոյության համար ինչ-որ նոր իմաստ ստեղծվեց։ ԽՍՀՄ-ի փլուզումից հետո ՆԱՏՕ-ի գոյության մասին տարատեսակ կարծիքներ կային, և լուրջ խնդիր կար սահմանել, թե որն է այժմ ՆԱՏՕ-ի գոյության նպատակը։ Եթե ԽՍՀՄ-ի և Վարշավայի բլոկի գոյության տարիներին ամեն ինչ պարզ է, կար հակադիր ճամբար, որին պետք էր դիմակայել, ապա ԽՍՀՄ-ի փլուզումից հետո կար ինքնության ճգնաժամ, և հիմա Ռուսաստանը լուծել է այդ ինքնության ճգնաժամի հարցն այս պատերազմով։ Եվ այո, այն նպատակները, որ ունեցել են, այն է կանխելու ՆԱՏՕ-ի ընդլայնումը և արևելյան Եվրոպայի ապառազմականացմանը հասնելու, այդ գործընթացները հակառակ ուղղությամբ գնացին։ Ուկրաինացիներն իրենց դերը խաղացին, երբ պատերազմի առաջին փուլում կարողացան դիմակայել, հարձակման առաջին ալիքին դիմադրեցին, հարձակման առաջին շաբաթվա ընթացքում Արևմուտքում ևս մեծ ակնկալիքներ չունեին։ Ամերիկյան հատուկ ծառայությունների զեկույցներ կային, որ Կիևը 3 օրում ընկնելու է, և դիմադրություն ցուցադրելով ռուսական ագրեսիային նրանք համոզեցին Արևմուտքին, որ պետք է ակտիվ քայլերի դիմել։ Պատերազմից հետո փոխվելու է Եվրոպայի ողջ անվտանգային ճարտարապետությունը։ Շվեդիայից և Ֆինլանդիայից բացի չմոռանան Գերմանիայի մասին, որը պատերազմի մեկնարկից հետո որոշեց գնալ նորմալ, մարտունակ զինուժ կառուցելու ճանապարհով։ Ռուսները բնականաբար տակտիկական մակարդակում հաջողություն կունենան Ուկրաինայում, բայց գլոբալ ռազմավարական մակարդակում կարելի ասել, որ Ռուսաստանը պարտվել է։ Ֆակտորը զրուցել է փաստաբան Տիգրան Եգորյանի հետ։ Գագիկ Ջանգիրյանի ԲԴԽ անդամի պաշտոնից հեռանալուց հետո նախորդին ԲԴԽ-ն փորձել է ընտրել նախագահ, սակայն այդ պրոցեսը տապալվել է։ Փաստացի այսօր ԲԴԽ-ում թափուր 3 տեղ կա՝ Գագիկ Ջանգիրյանի, Լիպարիտ Մելիքջանյանի, Ռուբեն Վարդազարյանի։ ԲԴԽ-ից հեռանալուց հետո 2 գիտնական անդամ պետք է ընտրվի, 1 դատավոր։ Կա շանս ԲԴԽ-ի այսպես ասած լավ անդամներ ընտրելու։ Վերջին սկանդալից հետո արդյոք ԲԴԽ-ն դեռ ունի հեղինակություն, և ում պետք է ԲԴԽ-ը գործուղեն։ Պատասխանելով ֆակտորի հարցին, փաստաբան Տիգրան Եգորյանն ասում է. Սա ամենապրոբլեմատիկ հարցն է, դրա համար ես կարծում եմ, որ նախագահի ընտրություն հիմա չպետք է իրականացվի, քանի որ փաստորեն գրեթե 1/3-ով թարմացվում է ԲԴԽ-ի կազմը, և կարևոր է, որպեսզի նոր անդամները մասնակցեն ինչպես ԲԴԽ-ի գործունեությանը,
այնպես էլ ԲԴԽ-ի նախագահի ընտրությանը։ Մենք հասկանում ենք, որ դա սոս կարարողակարգային ընտրության հարց չէ։ Իրականում այդտեղ մտքի եւ մտքի ուժի նոր բալանսի խնդիր կա, եւ այդ խնդիրը կարող է լուծվել, եթե հայտնի լինեն այս նոր երեք անդամները։ Մեկը՝ դատավորներից, երկուսը՝ ազգային ժողովի կողմից ընտրված։ Սրանք շատ կարևոր ազդեցություն կունենան։ Մի կողմից սրանք կարող են ԲԴԽ-ի այս նոր ուղղությունը շարունակել եւ խորացնել, կամ էլ ոչ, եւ նորից կկորցնենք ԲԴԽ-ն։ Կարելի կլինի արձանագրել, որ ժողովրդի իշխանությունը կորցրեց ԲԴԽ-ն։ Առանց այդ էլ Հայաստանում դատական համակարգը չի ունեցել բարձր վարկանիշ հանրության շրջանում եւ Գագիկ Ջանգիրյանի ու Ռուբեն Վարդազարյանի մասնակցությամբ աղմկահարույց ձայնագրությունը, ըստ փորձագետների, ավելի հարվածեց համակարգին։ Ձեր կարծիքով ինչ պրոցեդուրա պիտի անցնեն դատական համակարգը եւ ԲԴԽ-ն, որպեսի հեղինակության վերականգնում տեղի ունենա։ Ինչ անել։ Պաշտոնյաները գնում գալիս են, բայց դժգոհությունը մնում է հասարակության մոտ։ Ես մի քիչ այս մասով չէի համաձայնվի։ Փոփոխություններ ԲԴԽ-ում մեծ հաշվով տեղի չեն ունեցել։ Առաջին ձևավորման կազմը ԲԴԽ-ի, այսինքն 2018-ին ձևավորվածը, բոլորովին այլ խնդիրներ լուծելու համար չէր։ Մենք բոլորս դա հասկանում էինք։ Հեղափոխությունից հետո, երբ ԲԴԽ-ի որոշակի վերակազմավորում տեղի ունեցավ, ԲԴԽ-ն թարմացվեց ԱԱՑ-ի միջամտությամբ։ Ասում ենք, որ մեծ պրոբլեմ է լինելու հետ հեղափոխական սպասումների իրականացման տեսանկյունից։ Վերջին շրջանում երկու անդամների գործուղումը ԲԴԽ-ում հնարավորություն ստեղծեց փոփոխությունների, որոնք կենթանացրին ԲԴԽ-ն։ Սկսվեց փոխազդեցություն ԲԴԽ-ի այլ մարմինների միջև։ Կոտրվեցին տաբուներ, նյութափոխանակություն սկսվեց։ Սա առողջացման գործընթաց է, եւ նորմալ է, որ դրա արդյունքում կարող են բացահայտվել բարձր ստանդարտներին չհամապատասխանող խնդիրներ։ Հիմա մենք այսօր ունենք երկրորդ հնարավորություն՝ ԲԴԽ-ի առողջ ուժերի գործուղման։ Գագիկ Ջանգիրյանի եւ Ռուբեն Վարդազարյանի միջև հանրահայտ ձայնագրությունն արդյոք ախտորոշեց ընդհանրապես դատաիրավական համակարգում տեղի ունեցող պրոցեսները։ Ռուբեն Վարդազարյանի կողմից մեկնաբանությունն այն է, որ ապացուցվեց գործադիրը խառնվում է դատական համակարգի գործերին, հրահանգներ են իջեցվում։ Մինչդեռ Գագիկ Ջանգիրյանը մեկնաբանեց, թե ինքը կուտ է տվել Վարդազարյանին, հնարք բանեցրել, որ հրաժարական տա ԲԴԽ-ի նախագահի պաշտոնից։ Պարզ իրավիճակ է, հեղափոխությունից հետո իշխանությունը չունեցավ բավարար կամք, որ Ռուբեն Վարդազարյանի նման դատավորների հարցը լուծեր, օրինական ճանապարհով այդ դատավորներից դատական համակարգը մաքրեր։